Փաշինյանը հայտարարեց, որ ապրիլի 1-ից թոշակները կբարձրանան մինչև 10,000 դրամով։ Ի՞նչ եք կարծում, դա ինչ-որ կապ ունի՞ գալիք ընտրությունների հետ։ Հա։ Որովհետև ժողովրդին ինքը կօգտագործի։ Ինքը լավ բան չի անի մեր երկրի համար, ազիզ ջան։ Դե իր ընտրողը ընտրելու է, չընտրողը չի ընտրելու։ Էդի կապ չունի բարձրացնել, ցածրացնելը։ Ով իրան ընտրեց, ընտրելու է, ով չէ, չէ։ Որ տեղյակ եմ ինչ։ Էդի վախից է ավելցնում, թե ոնց։ Հա։ Կարծում եք քաղաքական պայքարի համար է բարձրացել։ Հա, 100%, առանց կասկածելու։ Բայց մինչև այդ ինքը ասում էր, որ թոշակ ինչ է անում տարիքով մարդը։ Ինչու հիմա ավելացրեց։ Որպեսզի, ասենք, ձայն հավաքի։ Այն, ով որ, ասենք, հավատում է իրանց, ձայն տա, որ իրոք, ասենք, ավելցրել են թոշակը։ Էս նոր, հա, ես հասկանում եմ, ընտրությունների ժամանակը մի անգամից բան արեց, էս մի անգամից ասեց 1000 գրամ, հետո մի անգամից, իրեն ես նայում եմ, էլ մի անգամից 10,000։ Բա տարբեր բաներ ա, էլի ես թոշակի հաշվով եմ։ Չեմ գիտա։ Դե ժողովրդի մեծամասամբ ասում են ընտրակաշառք կա, բայց դե ամեն մարդ իր հայեցողության վրա։ Բարձրացնում ա, չի բարձրացնում, մենք ով ենք, որ որոշենք։ Չգիտեմ, կբարձրանա, թե չի բարձրանա։ Ինչի՞։ Տենց։ Չեք հավատում։ Հավատում ենք, բայց դե ինչ արած։ Էդ էլ փող չի։ Դե որ ուզեցեր ա տենց անել, ուրեմն մի բան կա, էլի։ Էս ընթացքում չպետք է արվեր։ Պետք է արվեր նախօրոք, հանգիստ խղճով կամ բան, էլի, էդ էր ամեն ինչը։ Հիմա էս ընթացքում ամեն ինչը խաբուսիկ ձև ա ստացվում։ Չես կարող համոզվել, որ վերջը ինչ ա լինելու։ Անում էր ժամանակին անեին, հասկանային, ասեին, որ էս է։ Հիմա էս երկու մոմենտը թանկացր ապրանքները, բարձրացա 10 ռուբլով, գնա վերջում ասա, գիտեք ինչ կա, ֆինանսը, դուք մտածի, որ ժողովրդի պարտքերը փակի, ուրիշ պետության պարտքերը փակեց, որ կարող է բնակիչը իր գոյատևելով ապրի։ Փաշինյանը տեսավ, որ ժողովուրդը ելնում է ոտքի, ստիպված իրանից վախենալով, թոշակները բարձրացրեց մի 10,000 դրամով։ Թող շուտ աներ այդ բանը, որ ժողովուրդը չլներ ոտքի, չասեն բանը, գալիս է ընտրություններ, նոր այդ բանն անում են։ Պետք է շուտ անեին ամեն ինչը։